հասարակությանը պառակտելուց, մեքենաների անվադողերը ծակելու գործիքներ ինչ-որ ձեռք բերելուց եւ այլն։ Տեսեք, այս առանձնացումը շատ-շատ կարևոր է ինչի համար, քանի որ բոլորիս նույն մեղադրանքն են ներկայացրել, այսպես մեծ տեքստով։ Իմ պաշտպանը ուղղակի իմ օրինակով առանձնացրել է, ասում է, երբ որ ասում եք, այս մարդիկ բոլորը այդպես բաներ են պլանավորել, եկեք առանձին կետերով անդրադառնանք դրան։ Լիդիան հարվածային խմբեր կազմել է, թե ոչ։ Լիդիան պայթուցիկ նյութեր ձեռքաբերել, թե ոչ։ Ու դա կարող ենք ասել բոլորի առումով, միայն ես չեմ։ Այսինքն ցանկացած անձի, հիմա Մովսեսը Շարբաթյան այնտեղ կանգնած է։ Մովսեսը Շարբաթյան պայթուցիկ նյութեր ձեռք ա բերել, թե ոչ, երբ որ իրանք գալիս են, ասես լղոզված ինչ որ ներկայացնում են, մարդկանց ահաբեկում են մեր երկրում, այդպես չի կարող լինել։ Առանձին մի կետը ասում ենք, ասեք ինչ ա արել Լիդիան էս սրա ուղղությամբ։ Ասեք Գալստյան Տիգրանը ինչ ա արել դրա ուղղությամբ։ Եթե դուք չունեք ապացույց, որ մենք արել ենք, այսինքն այնպես չի մենք արել ենք, իրենք ապացույցը չեն կարողանում գտնել։ Նման գործողություն չի պլանավորվել։ Սրբազանը ասեց, ասում է, այո, մենք խմբեր կազմել ենք, այս դուրս է եկել պայքարի, ոնց կարող է խմբեր չկազմեիք, բայց այդ խմբի նպատակը ահաբեկչություն գործելը չի եղել։ Պլյուս դրան ինչ կա, նախորդ անգամ Իրանը Պողոսյան շատ կարևոր շեշտադրում արեց։ Հնարավոր է լինի խումբ, խմբի մեջից մի հոգի մնացածին չասելով որոշի, ասենք, ասի ես գնալու եմ էս ինչ տեղը, էս ինչ բանը անեմ, հա։ Օրինակ, գնում ենք գողության էս բոլորով, ես ձեզ ասում եմ, եկեք գնանք էս ինչ տեղից մի բան գողանանք։ Ես գիտեմ, որ այնտեղ մարդ ա լինելու, որին պիտի սպանենք, դուք չգիտեք։ Չի կարող այդ ամբողջ մեղավորությունը, այդ սպանության բան կանխամտածված ձեր վրա տարածվել։ Դուք կարող ա ներկա լինեք այդ սպանությանը, բայց դուք նախապես չիմանաք, այսինքն կանխամտածված չգաք այդ սպանությունն իրականացնելու, այսինքն պետք է անհատականացվի ամբողջը։ Իրանք այսպես լղոզած ուզում են տանել մինչև վերջ, բոլորիս դատապարտել, ընդ որում այնքան էլ ծանր հոդված են դրել։ Եթե ասենք լիներ, չգիտեմ, 1 տարվա, էլ 2 տարվա ազատազրկում, էլի կարող է մի քիչ հանգիստ խաղաղ տանեին մարդիկ, ասեն դե լավ, մի տարի, 2 տարի ա կգնանք, կնստենք, դուրս կգանք։ 9.5-ից 11 տարի ազատազրկում ա հասնում էս հոդվածներով, այսինքն դուք ինչ, ուզում եք էս մարդկանց տանեք այդքան ժամանակով բանտ։ Հետևաբար իրավապահների ներկայացրած ձայնագրության մեջ խոսվում է մեքենաների պայթեցման, հանրային տրանսպորտը կաթվածահար անելու, այսպես աստղիկներ գցելու ճանապարհներին, անիվները պատռելու մասին խոսակցություններ կար ենթադրաբար։ Սա ինչի մասին է ընդհանուր առմամբ։ Տեսեք, ես այդ խոսակցություններից որևէ մեկին ներկա չեմ եղել ու իրոք չգիտեմ էլ այդ խոսակցություններն արդյոք կեղծված են, թե ոչ, որովհետև այնտեղ կա ինչ որ մի բառ են ասում, հետո ասում է չի լսվում, հետո ուրիշ բան են ասում։ Այսինքն այդ ինչ գաղտնա լսում է, եթե կեսից շատը տեքստի չի լսվում։ Այսինքն իրենք որ մասը պետք ա եղել, այդ մասը պահել են, մնացածը չէ։ Հիմա ենթադրենք մարդիկ ընդ որում խոհանոցային խոսակցություն ա, դա անես չէ որ պայքարի պատրաստման վերաբերյալ խոսակցություն ա։ Հա, խոհանոցում նստած են, մեկը գալիս է ասում է օրինակ, կարանք գիտեք ինչ անենք, աստղիկներ տանենք լցնենք ավտոների տակ։ Այն մեկը ասում է, հա, կարանք անենք, այն մեկն էլ ասում է, չէ, չենք կարա անենք։ Հիմա ինչ որ ապացույց ունեք, որ մենք գործողություն ենք արել այդ դրանք ձեռք բերելու ուղղությամբ։ Ունենք մենք այդ աստղիկները, ընդ որում ինձ տարել են բանտ, ասում են, ժողովուրդ, աստղիկը ի՞նչ ա։ Ասում են, այս մահճակալի տակը որ տեսնում ես, այս որ սենց երկաթյա մասեր կա, ասում է, ոնց որ այդ մասը գցում են մեքենայի ակների տակ, մակը տրաքում, ասում եմ, հա, բան, ասենք, ինձ տարել են այդ հոդվածով, ընդ որում իմ մեղադրանքը ոչնչով չի տարբերվում մնացածի մեղադրանքից։ Նույնը բոլորի մասով կարող ենք ասել։ Հիմա իմ սիրելի պաշտպանը, Տաթևիկ Սողոյան, խնդրում է, որ առանձին ասեն, ասենք, այս 16 կետով որ մեղադրում եք, ո՞րն է այս ինչ մարդուն վերաբերվում, որը չի վերաբերվում։ Այդ է, ձեզ շնորհակալ։ Շնորհակալ։